Մարտի 14-ի կանխատեսման համաձայն օրվա ծածկագիրը մեզ ցուցում է տալիս ավարտին հասցնել այն բոլոր գործերը, որոնք կիսատ են մնացել, վերջ դնել այն հարաբերություններին, որոնք իրենց սպառել են, եւ կարողանալ ավարտին հասցնել այն գործերը, որոնք երկար ժամանակ հետաձգել եք հետոյին։ Այս օրը նաև մեզ ցուցում է տալիս, որպեսզի կարողանանք զսպել մեր ագրեսիան, կարողանանք հարթել սուր անկյունները եւ փոքր վեճերը չթույլ տանք, որպեսզի վերաճեն ավելի մեծերի։ Քանի որ այս օրը վեճերի հավանականությունը շատ մեծ է, մենք պետք է կարողանանք էկոլոգիապես ճիշտ արտահայտել մեր հույզերը եւ փոքր սադրանքներին տուրք չտանք։ Կարողացեք ճիշտ կառավարել ձեր օրը եւ այս կանխատեսման համաձայն անցնել ձեր օրը, որովհետեւ եթե մենք տեղեկացված ենք, ուրեմն ապահովագրված ենք եւ ինքներս կարող ենք մեր քայլերի հերթականությունը այլևս նախագծել եւ կատարել։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկանում են ունենալ իրենց օրվա, ամսվա եւ տարեթվի վերլուծությունը կանխատեսման տեսանկյունից, գրում են ինձ մեկնաբանության դաշտում «կանխատեսում» բառը, իսկ ես ուղարկում եմ պայմանները։